Երբեմն գործերը առաջ չեն գնում այնպես, ինչպես ծրագրել եք, բացի երբ քվեարկում եք։ Կարող եք վստահ լինել, որ երբ քվեարկեք ընտրության օրն օգտվելով InkaVote Plus ծրագրից, դուք պատահաբար դատարկ քվե կամ մեկ մրցույթում թույլատրված տեխնացուներից ավելի չեք քվեարկի։ Դուք կարող եք վստահ լինել, որ ձեր քվեն ճիշտ կլինի։ Լավ է իմանալ, որ որոշ գործեր ստացվում են ըստ ծրագրվածի։